Բացահայտվեց, Շուշիի հռչակագիրն իրականում երակողմ է, թուրք ադրբեջանա Փաշինյանական, երկիր կետեմը գրում է։ Հասկային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովում թուրք ադրբեջանական տխրահարճակ, այսպես կոչված Շուշիի հռչակագրի վերաբերյալ Հայաստան խմբակցության հեղինակած Հանրապետության նախագծի քննարկման ժամանակ ԿՊԱ-ական պատգամավորների տիպիկ թուրքական վարքագիծը բացահայտեց ևս մեկ դավաճանություն, դարձյալ բնականաբար Փաշինյանական իշխանության ձեռամբ։ Հայաստան խմբակցության պատգամավորների մերկացնող հարցերը, դիտարկումներն ու ելույթ ներն այսօր հստակորեն ցույց տվեցին, որ Փաշինյան իշխանությունը ոչ միայն չի դատապարտում, այլ նաև անհամաձայնություն չունի թուրք-ադրբեջանական տխրահարճակ հռչակագրի դրույթների մասին։ Ավելին, ինչպես ցույց տվեց Հայաստան խմբակցության պատգամավոր Արամ Վարդևանյանը, Փաշինյան իշխանության վարքագիծը որևէ աղերս չունի պետական շահի հետ։ ԿՊ-ն դեմ է քվեարկում անգամ այն նախագծերին, որոնք բոլորովին կապ չունեն ներքաղաքական օրակարգերի հետ և բացառապես վերաբերում են համազգային համապետական դիրքորոշումներին։ Իսկ ընդհանրապես Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Ռոստոմյանի կոնկրետ հարցին, Շուշիի հռչակագիրը ՀՀ-ի համար ընդունելի է թե ոչ, ԿՊԱ-ական կարկառու ներկայացուցիչ Գուրգեն Արսենյանի խայտառակ պատասխաններն ու ելույթները, որվա քննարկմանը մասնակից ԿՊԱ-ականների վարքագիծն ու տրամադրությունները, ինչպես նաև խայտառակ քվեարկությունը և հայտարարության նախագծի տապալումը փաստեցին հետևյալը. Փաշինյանական իշխանությունը կողմ է Շուշիի հռչակագրին։ Ըստ այդմ, ինչպես նաև այդ մասին իր ելույթում նշեց նաև Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Գրիգորյանը, Փաշինյանի իշխանությունը կողմ է, որ Արցախը մնա Ադրբեջանի կազմում։ Կողմ է, որ Շուշին և Արցախն ընդհանրապես ադրբեջանական հողեր են։ Կողմ է, որ ՀՀ-ն ճանաչի Կարսի պայմանագիրը, հետևաբար նաև անօրինական ճանաչի այդ պայմանագրից բխող ցանկացած տարածքային կորուստ։ Կողմ է Թուրքիայի Ադրբեջանին աջակցելուն, հետևաբար ահաբեկիչների Արցախ տեղափոխությունը համարում է օրինական։ Կողմ է, որ Թուրքիան և Ադրբեջան իրագործեն տխրահարճակ Զանգեզուրյան միջանցքը։ Կողմ է, որ Հայաստանի Հանրապետության օրակարգից հանի հայ-ստեղասպանության ճանաչման և դատապարտման քաղաքականությունը և փաստում է, որ հայերը կեղծում են պատմությունը։ Կողմ է, որ օրինականացվեն թուրք-ադրբեջանական ռազմական հանցագործությունները, մշակութային ցեղասպանությունը և այլն։ Հետևաբար կարող ենք հստակ եզրակացնել. Շուշիի թուրք-ադրբեջանական հայակործան հռչակագիրն իրականում ոչ թե երկկողմ, այլ երկկողմ հռչակագիր է, այն է թուրք-ադրբեջանա Փաշինյանական հռչակագիր։ Դրա կողմերից մեկը Փաշինյանականը, թեև իրավաբանորեն ինստորակրությունը չի դրել հռչակագրի տեքստի տակ, այդուհանդերձ իր դիրքորոշման բարքագծով ու գործողություններով ակտիվորեն մասնակցում է հռչակագրի հայակործան կետերի անշեղ իրագործմանը։